Ազգային ժողովի աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովում առողջապահության փոխնախարար Լենա Նանուշյանը ներկայացրեց կառավարության հաստատած առողջության համապարփակ ապահովագրության մասին հայեցակարգը։ Հայեցակարգին հաջորդելու է օրենսդրական փաթեթի ընդունումը խորհրդարանում։ Առողջության համապարփակ ապահովագրության մասին օրենքի ընդունումը կարևոր նշանակություն է ունենալու քաղաքացիների, հատկապես բնակչության խոցելի խմբերի համար։ Հարցը հետաքրքրում է հանձնաժողովի անդամներին, քանի որ բնակչության նախկատացումը երբեմն ուղիղ կապվում է բժշկական ծառայությունների հետ։ Ստացվում է այնպես, որ պատահած հիվանդացությունների պատճառով ընտանիքը հայտնվում է աղքատության եզրում, ինչը նշանակում է, որ ժամանակին մենք չենք անում բավարար խնայողություններ առողջության պաշտպանության կամ առողջության նորմալ բժշկական որակյալ օգնություն ստանալու համար։ Հայեցակարգի նպատակը բժշկական ծառայությունների հասանելիության մեծացումն է։ Այն վերաբերելու է Հայաստանի ողջ բնակչությանը և լուծելու է բազմաթիվ սոցիալական խնդիրներ։ Փուլ-առ-փուլ ընդգրկվելու են նոր կատեգորիաներ, ասենք աշխատողներ, ինքնազբաղներ, հետո ծածկելու է ամբողջ հանրապետության ծածկույթը, ամբողջ բնակչության, դա կլինի արդեն 2027 թվականին։ Առաջին փուլում համակարգում կընդգրկվեն պետպատվերի համակարգում գտնվողները, 0-ից 18 տարեկան երեխաները, հաշմանդամություն ունեցող և նպաստի համակարգում գտնվող անձինք, այնուհետև փուլ առ փուլ կենսաթոշակառուները, աշխատող քաղաքացիները, ինքնազբաղվածները և այլն։ Այն անձինք, որոնք ընդգրկված չեն լինի համակարգում, նույնպես կօգտվեն առողջության բժշկական ապահովագրությունից, սակայն նվազագույն չափով։ Նշվել է, որ ապահովագրական վճարը լինելու է ֆիքսված, մինչև 300 000 դրամ ստացող քաղաքացիների պարագայում պետությունը սուբսիդիա կիրականացնի։